Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնարանի գործը հակակոռուպցիոն դատարանում մտնում է առավել աղմկահարույց փուլ։ Բանն այն է, որ գործով դատարան է հրավիրվելու վերջին վկան։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ավիացիայի պետ, վարչության նախկին պետ Գագիկ Ասլանյանը, որից հետո սկսվում է մեղադրյալների հարցաքննության փուլը։ Հասել է, թե խոսքը հասնում է պաշտպանության նախկին պաշտոնյաներ, նախկին նախարար Դավիթ Տոնարանին, գլխավոր շտաբի պետի նախկին տեղակալ Ստեփան Գալստյանին, Ավետիք Մուրադյանին, գործարար Դավիթ Գալստյանին կամ բոլորին հայտ Պատրոն Դավոյին։ Հիշեցնենք, որ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցվել էր քրեական գործ ռազմամթերքի ձեռքբերման գործընթացում ենթադրյալ չարաշահումների վերաբերյալ։ Քրեական գործի շրջանակներում մեղադրանք է առաջադրվել 7 հանձի, այդ թվում պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնարանին, Արտակ Դավթյանին, զինված ուժերի գշպետի նախկին տեղակալ Ստեփան Գալստյանին, Պատրոն Դավո մակարնով հայտնի զենքի մատակարարմամբ զբաղվող գործարար Դավիթ Գալստյանին։ Քրեական գործով այս պահին Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում կամ բոլորին հայտնի ազգային անվտանգության ծառայության մեկուսանում են գտնվում պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը, Ստեփան Գալստյանը, զինված ուժերի ավիացիայի վարչության նախկին պետ գեներալ-մայոր Ավետիք Մուրադյանը, իսկ մյուս մեղադրյալները ազատության մեջ են։ Հիշեցնենք, որ գործը հակակոռուպցիոն դատարանում գրեթե 1 տարի է քննվում է դռնփակ։